ՆԱՏՕ-ի բազան Արցախում, Թուրքիայի նոր դերը սկսում է Շուշից։ Թուրքիայի խորհրդանական պատվիրակությունը Վաշինգտոնում քննարկել է ԱՄՆ-ի և Թուրքիայի հարաբերությունների Ղարաբաղի և Ադվանստանի իրավիճակը եւ հերանեկարները։ ԱՄՆ-ն քաջատեղյակ է, որ Թուրքիան աջակցում է Ադրբեջանի Ղարաբաղյան հարցում։ Հայաստանի կողմից ադրբեջանական հողերի օկուպացիան մաքի մակարդակով ճանաչված իրողություն է, ասել է Թուրքական պատվիրակության ղեկավարը։ Քոչը, ով հայտարարել է Աֆغان ժողովրդին աջակցելու Անկարայի պատրաստական մասին։ Բրյուսելում ԵՄ-ը, ԱՄՆ-ը, ամնը նախագաղ, բայդնի, եւ ՆԱՏՕ-ի աջողովներից ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի, Թուրքիայի եւ Ռուսաստանի ղեկավարներ Պուտինի եւ Էրդողանի հետ հանդիպումներից հետո համաշխարհային լրատվամիջոցները գրում են Թուրքիայի հանդիպումներից նոր դեր իմասին։ Մարուսելի վեհաժողովից հետո ԱՄՆ-ն հայտարարել է Կաբուլի ոթանավակայանի վերاسկողությունը Թուրքիային փոխանցելու մասին։ Բայդենի հետ հանդիպման հաջորդ օրը Էրդողանը ժամանել է օկուպացված հայկական Շուշի եւ հրճակագիր ստորագրել Ալիևի հետ, որը ճիմացարում Արցախի տարածքում թուրքական ռազմավազայի հիմնումը։ Իր հերթին Ռուսաստանը սկսել է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում երկրորդ ռազմակայանի հիմնումը։ Այդուհանդերձ բազայի ստեղծման մասին լուրերը, ինչպես ասել է Ռուսաստանի դաշնության ԱԳՆ Սերգեյ Լավրովը, դեռ չորեն անհանգստացնում են Մոսկվային։ Ռուս պաշտոնյաները ու որցագետները ասում են, որ Մոսկվան չի կարող հանգարել Թուրքիային ստեղծել ռազմաբազա Ադրբեջանում։ Արավելակույնը, որ կարող է անել Արցախի խաղաղապահներին բազայի կարխավիճակ տալն։ Պորտագետները ասում են նաև որ ՆԱՏՕ-ի ամཐամ Թուրքիայի ռազմաբազան Ռուսաստանի ազդեցության գոտում արդեն անհետេտություն է։ Իսկ Ակնայի ռուս-թուրքական մոնիտորինգի կենտրոնը՝ դա թուրքական կամ ՆԱՏՕ-ի ռազմական ներկայություն չէ, իսկ ինչ եղավ Թուրքիայի ՆԱՏՕ-ից կտրելու հանճարեղ քաղաքականությունը։ Հայկական հողի նոր կտորները թուրքերին հանձնելու գնով Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հունիսի 30-ին Կայսելի Անտալիա բանակցելու իր турք գործընկեր Մևլութ Չավուշօղլուի հետ։ Նրանք կքննարկեն իրավիճակը Անդրկովկասում, իրավիճակը Մերձավոր Արևելքում եւ Հյուսիսային Աֆրիկայում, Աֆղանստանում, Ուկրաինայում, Կենտրոնական Ասիայում, Արևելյան Միջերկրականում եւ Սեվսովյան տարածաշրջանում։ Բայդենը շնորհավորել է Նիկոլ Փաշինյանին Հաջող ընտրությունների կապակցությամբ եւ հավաստիացնել որ ԱՄՆ-ն հավատարիմ է Հայաստանի հետ գործընկերությանը, ներառյալ համագործակցանը, ժողովրդավարության եւ հակամարտությունների կառավարման հարցում, իսկ Նիկոլ Փաշինյանը պատվիրակություն է ուղարկել Մոսկվա քննարկելու Հայաստանում երկրորդ ռուսական ռազմաբազայի տեղակայման պայմանները Ռուսաստանի հետ անվտանգության նոր համագործակցի կառուցման շրջանակում որը հայաստանի անվտանգության եւ ամոռչականության հետ կապ ունենալու է այնքան որքան հին համագործքը